Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի հայտարարություններից հետո դուք ի պատասխան տեղեկացրեցիք, որ բանակցային փաստաթղթերը մինչև տարեվերջ կհրապարակվեն։ Սերժ Սարգսյանը սա որակեց խոստում, որը խաղաղության կորզել ձեզանից։ Ինչպես կարձագանքեք դրան, ինչ բացահայտումներ կլինեն այդ փաստաթղթի հրապարակումներից։ Եւ երկրորդ հարցս, ներողություն եմ խնդրում, դուք ձեր էջում հրապարակեցիք ռոբոտ, գծից գրելով, որ մեր զինվորների նոր բարեկամն է։ Համացանցում տարբեր տեղեկություններ կան, որ սա պատրաստված ինչ-որ անորակ սարք է, օրինակ թեմայից։ Այդ քննադատություններին ինչպես եք արձագանքում։ Լավ, ես շնորհավորում եմ Սերժ Սարգսյանին, որ տենց մեծ հաջողություն ունի։ Հույս ունեմ իր կենսագրության մեջ դա կնշի, որ մենք կորզեցինք խոստում։ Ես քանի ամիս է խոսում եմ դրա մասին։ Եվ եթե մի քիչ մտածեք եւ մտածեն, կիմանան ինչ փոխվեց եւ ինչի եմ հիմա եւ ինչի եմ ասում մինչեւ տարվա վերջ։ Ինչն է պատճառը, որ ասում եմ մինչեւ տարվա վերջ, բայց հրապարակման պահին գուցե կմեկնաբանեմ։ Հա։ Չէ, ես ուզում եմ ասեմ, որ ասել եմ, որ փաթեթը հրապարակեմ մինչեւ տարվա վերջ։ Դա պատճառ ունի, ինչի, որովհետեւ ես նախկինում ասել եմ, որ մենք կհրապարակենք։ Քանի ամիս առաջ եմ հրապարակային ասել, որ հանձնարարել եմ, որ պատրաստել։ Ոչ, ընտրություններին ընդառաջ չի։ Ոչ, լավ, հիմա ասեմ, որովհետև հասկանում եք, ես նախկինում ասել եմ, որ այդ փաթեթի տերը մենակ մենք չենք։ Ենթադրվում է, որ տարվա վերջ մինչև դե յուրե ԵԱՀԿ Մինսկի խումբը կլուծարվի եւ այդտեղ այդ բարոյական եւ քաղաքական արգելքը կվերանա, այսինքն այդ սուբյեկտը չի լինի եւ մենք ազատ կլինենք այդ թղթերը հրապարակել։ Իսկ Սերժ Սարգսյանի, այո, Սերժ Սարգսյանի նամակը հիմա ես հանձնարարել եմ, գաղտնազերծման գործընթաց է տեղի ունենում, չէ, ինչի ինձ ուղղված։ Հարցնում եմ, հասկանալի չէ։ Այլ երկրի ղեկավարի ուղղված։ Ես այդ նամակի մասին, ես այդ նամակի, մի րոպե, ներողություն եմ խնդրում, ժողովուրդ ջան, ինչ կլինի, ես գնամ, դուք հարցազրույց անեք։ Դե հերթու կարգ պետք է լինի, չէ։ Հիմա չեմ կարող ասել, կհրապարակեմ, կտեսնեք։ Իսկ ռոբոտը։ Հա, ռոբոտը, դե ինչ ասեմ։ Հիմա գիտեք, որ ուշադիր նայեք, կտեսնեք, բայց ես ձեզ ուրիշ բան ասեմ։ Ես ձեզ ուրիշ բան ասեմ, հա, իմիջիայլոց։ Ես քանի որ հրապարակային առաջարկել եմ, կարծում եմ անարդար կլինի, եթե նույն առաջարկը ձեզ չանեմ, չնայած երեկ պաշտպանության նախարարի հետ խոսում ենք, որ պետք է այդ նույն առաջարկը ձեզ անեմ, որովհետև դուք տեսել եք, որ ես առաջարկել եմ, քանի որ շատ քննարկումներ կան, քննադատություններ կան, որ Հայաստանը պաշտպանության ծախսերը բան է անում, կրճատում է, Հայաստանը զինաթափել է բանակը, էս արել են արել։ Ես լրագրողներին առաջարկում եմ առանց տեսախցիկների, առանց բանի, հա, նույնիսկ առանց գրիչների, եթե պայմանավորվում ենք, որ ինֆորմացիան կոնֆիդենցիալ է, առանց հեռախոսների եւ եթե որևէ մեկը ստանձնի ցուցակ ձևավորի այն լրագրողների, ովքեր պատրաստ են նաեւ հետագայում որևէ կոնֆիդենցիալության կանոնները պահել, ես ձեզ պատրաստ եմ տանել եւ մոտիկից ծանոթացնել եւ շների հետ, եւ կատուների հետ, եւ մնացած բոլոր հնարավոր միջոցների հետ, եւ դուք այդ հարցի պատասխանը անձամբ կտեսնեք։ Այդ բոլոր քննադատությունները հիմք ունեն, թե հիմք չունեն։ Ես իմիջիայլոց, երբ որ նախկին երեք ղեկավարներին գրավոր այդ առաջարկը արել էի, վերջում մի նախադասություն էի գրել, այդ նախադասությունը, այդ նախադասության տակ բովանդակություն կա։ Ինչ վերաբերում է ձեր հարցին կոնկրետ, գիտեք, հիմա օրինակ վաճառքում կան խանութում երևի, բայց վաճառքում կան, նայում ես Կալաշնիկովի ավտոմատ է, բայց ինքը որսորդական զենք է, այսինքն ինքը ակոսափող զենք չի, որսորդական զենք է ազատ վաճառքում գտնվող։ Երբ որ հիմա մենք դա դնենք, նույն տրամաբանությամբ, եթե ես դնեի Կալաշնիկովի ավտոմատի նկար, որ մենք ձեռք ենք բերել, ինչ-որ մեկը կարող էր որսորդական խանութում ազատ վաճառքի մեջ, ընդ որում քանի տոկոս էր զեղչը, զեղչով այդ նկարը դնել, ասեր՝ դե տեսեք այդ։ Դե Եւ նաեւ այդ է պատճառը, որ ես այս վերջերս հաճախ եմ առակած առաջինը մեջբերում, որտեղ ասում է Մեսրոպ Մաշտոցը իզուր չի թարգմանությունը սկսել այդտեղից եւ մենք դա ավելի հաճախ պետք է հիշենք, որի մեջ կա նաեւ այս արտահայտություն, որտեղ ասում է ընկալել խոսքի բարդ դարձվածքները։ Մենք երբեմն շատ հեռու ենք մնում դրանից։